Kosovën e rënë, voronë që vofë isu njërgu rravi dhe alderejin, lahakari ansagaz vëgu të oki e mamuli vorosh nërga qishner, nërga të nërov, garavaru që angoba, shatë antar e lujtë nërov, jërpemen alë lahakari uagi badaskan nërov, jërpemen shatë purën e lujtë nër, shatë hakun e lujtë nër, jërë najer shatë gobit, jërë armadagan badaskan nër, lahakari në gome, Եվ իվեր չո ներսեն խոսողներեն չուրս եգավ հայ ապոհագան տաշնակցության գողմե ներգացի չովան տաշտյանը եվ ժողովուրդ ավախնպելով պաստախոսի մոտ նահակայի հետ իր ելույթ ազիվ ավարդած Հովան Տաշյանը ներգացուց ներսի մթնոլորտը պացադրելով այն բոլոր ելույթները, որոնք դեղի ունեցած էին և ոչ մեկ անց պրոտոկոլի ինվաս ելույթ ունեցած էր, չագեմ մարդիկ կտնված են այնտեղ ասելու, որ դեսեք Թուրքիան որքան պանցևով եկած է և ձեր հետ գրստի սկսած են Թուրքիո դեսակետները պաշտպանել և ժողովուրդը ամոտ վանգարկելով սկսան իրենց պողոտի ծայնը պարսլացնել և հազիվ Հովան Տաշյան իր ջարը վերջացուցած հանդարտ ցուցարարները մեկ մասը, որոնք ավելի փուրն գերբով միասին գեցած էին և վանգարգեին հանգարձանցան ճամփան, գդրեցին և ուժեցին թեպի հյուրանոցի մուտքը, մոտավորապես 2-300 հոգի ճամփան գդրեց, իսկ ժողովուրդը հիմա ավասիկ մեր հայրենիք երկելով փագումը կկատարե, ոստիկանությունը միջամտե, ճամփան փակեց, անշուշտ փոքր երեխաները քաշվեցավ մեկում, հատկապես բադանիները, ԵՎՀ-ականները, դպրոցներու աշակերտներ և այլն քաշվեցավ մեկում, հատուկ ոյ մեկ վտանգ չկտնվեցավ, բայց ցույցը որոշ թանկարումի ենթարկվեցավ ժողովուրդի ընդվզումին բերումով, որոնք գիտակցեին, որ ավելի քան 10,000 ցուցարար, որ հավաքված էր իրենց ցայնը լսեցի, ինչեր իրենց նախակային համար և իրենց նախակա հավախնպած էր մարդիկ, որ իրեն համար հաջելի նախատասություններ ասելու եկած էին, կամ եկած էին մեղմացնելու փողոքի այն ցայները, որ հայ ապոհական տաշնակցության, ռամկավար ազատական գուսակցության, հնչակյան սոցիալ-դեմոկրատ գուսակցության, հայ երիտասարդաց միության, միացյալ հայ երիտասարդներու և բոլոր միություններու անունով, որ եկած էին իրենց ցայնը լսելու դարձնելու, բայց իրականության մեջ ներսը թանտաղ ելույթներով գմեղմացրեին այդ հախուրն ցայները։ Ժողովուրդը վերջապես սուսավ իր սելիկը, ներգայացավ աստեղ 10,000-ներով, ավելի քան 11-12,000 մարդ, և հայ ժողովուրդը Փարիզեն, Նյու Յորքեն, եթե ավասիկ Լոս Անջելեսի մեջ հաստատակամ երբով ոչ կսե այս պրոտոկոլներուն, և հույսով ենք, որ այս նահակա վարգամը միայն մտած է, որ 10,000-ավոր մարդիկ իրենց հաշելի գյանքը ցկած եկած են իրեն պատկամ դալու։ Հույսով ենք, որ ականչալուր գլա այդ պատկամին։